Ես ուզում եմ հիմա անդրադառնալ հետագա հարցին։ Պան Մարությանի հարցադրումը փաստորեն անվստահություն էր գործող կառավարությանը, որտեղ եթե ֆունկցիի բարձրացած ֆունկցիայությունը պետք է անի բարեկամական ֆունկցիա, ապա հասկանալի չէ, թե ինչով պետք է զբաղվի արտաքին գործերի նախարարությունը, ֆեդերալ պարագայում Վրաստանի հետ հարաբերություններում հասկանալի չէ, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանի Վրաստան կատարած այս ինչպիսի կոնկրետ տնտեսական հետևանքներ ունեցավ Հայաստանի համար եւ այլն։ Ինչպես այս բանը։ Ձեր հիմնադրությունը դուք դրան չեք արձագանքում։